Բարևներ բոլորին։ Սիրելի բաժանորդներ, երկարատև բանակցություններից հետո ես ու Թոմասիկը որոշեցինք, որ պարտադիր կերպով անհրաժեշտ է կրճատել վիդեոների տևողությունը, այսինքն ըստ 10 րոպեից դարձնել 3 կամ 3.5 րոպե։ Իհարկե գիտենք, 1000 բան իմ մտքներովդ կանցնի այս պահին, հիմի կասեք հետ է էլ, երևի տենց անեկդոտ չունեմ պատմելու, ավայտ ինդիրիտներ են անում, տենց, բայց են ինչ կասի հիմա Թոմասիկը, պետի կլնի ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Ասա Թոմասիկ, մարդիկ սպասում։ Ժողովուր ջան, ճիշտ ասում Բենուն, այս վեր ղդիկ շոուն չլինի նաև երկու շաբթի և ուրբաթ օրերին։ Արա դյայք կտծրած, մարդկանց հեսա ինֆակտը կխպի, խոսա։ Բենու, լավ բանը մի անգամից չեն ասեմ, արա։ Դե պրծի ասա։ Ամեն օր։ Ամեն օր ինչ, Թոմասիկ։ Արա Բենու, դու նատոր այդքան տապոր ես։ Արա դենենց ասա, որ հասկանալի լինի։ Ասում եմ, ամեն օր կլինի ղդիկ շոուի նոր վիդեո, ամեն օր, էլ ոնց ասեմ, արա, առանց հանգստյան օրերի, իհարկե բացառության բեն օրերից, որոնք համարվում են մեր ազգային սկո և կորստի օրեր։ Մի խոսքով, այսօրվանից սկսած նոր գրաֆիկով ընթանում ենք առաջ։ Ու խնդրում ենք այս վիդեոն հնարավորինս շատ տարածել, որ բոլորին էլ հասանելի լինի։ Բոլորն էլ տեղեկացված լինեն։ Շնորհակալություն։ Հեսա մի քանի ժամից վիդեոն կներմուծենք YouTube։